պատասխանատվության, որ ուղղված մեր մատաղ սերնդի դաստիարակության, այս պատանի երկրապահ Համբադասյանի հայտարարությունը։ Ինչ հայտարարություն։ Որ նա հայոյել է դիրքեր բարձրացնում։ Ես տեղյակ չեմ։ Պարոն նախարար, գենան ձեռքի բերել պայմանավորվածություն սահմանի տեղադրել հատուկ սարքեր, որոնք թույլ կտան հասկանալ կրակոցները, որ կողմից են գալիս, հա։ Դեք սա երկար ժամանակ Ադրբեջանը հրաժարվում էր այսօր համաձայնությունը։ Սա լուրջ ձեռքբերում է արդյունքը։ Բայց Բաքվից պատասխանատվությունից հրաժարվեց նախատեսել։ Ես գտնում եմ, որ գիտեք, բանակցային գործընթացում հաջողությունների հասնելու առաջին նախապայմանը դա համապատասխան իրավիճակ ստեղծելն է։ Այսինքն, վստահության մեխանիզմներ պետք է ձևավորվեն, վստահության մեխանիզմները երկու ուղղությամբ պետք է ձևավորեն։ Առաջինը պետք է զերծ մնալ բոլոր տիպի խախտումներից, կրակոցներ, դիվերսիոն հետախուզական գործողություններ եւ նաեւ միջազգային հետաքննության ուրեմն մեխանիզմներ ծավալել, որոնք հնարավորություն կունենան խախտման դեպքում ուրեմն պարզել, թե որ կողմն է խախտել եւ նաեւ թիրախային այսպես քննադատություն կատարել։ Մենք միշտ կողմնակից ենք եղել։ Վերջին բանակցությունների ընթացքում կարծես թե խոսք գնաց դրա մասին, Հանրապետության նախագահը բազմաթիվ անգամ կրկնել է, որ մենք կողմնակից ենք եւ կտեսնենք, թե հակառակ կողմը ինչպես է վերաբերում դրան։ Մենք ասել ենք, որ նաեւ Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից բազմիցս անգամ միակողմանի իրականացվել են նշված միջոցառումները, այսինքն դադարեցվել են բոլոր տիպի կրակոցները եւ նաեւ խախտումների դեպքում մենք միակողմանի հետաքննություններ ենք անցկացրել եւ ներկայացրել միջազգային համայնությանը։ Գտնում եմ, որ ցանկացած վեճի արդյունքում, այսպես խաղաղ լուծման համար պայմաններ ստեղծելու իրավիճակը դա վստահություն ստեղծելու։ Պարոն նախարար, օրերս մահացած զինծառայողի հայրը պնդում է, որ ինքնասպանության վարկածը տեղին չէ, որովհետև իր որդուն սպանել են, նա փորձել է կանխել բենզինի գողությունը բանակում։ Որքանով եք տեղյակ դեպքին եւ ինչ է կատարվում։ Դեպքին տեղյակ եմ, քրեական գործ է հարուցված եւ քրեական գործի շրջանակներում կարծում եմ, որ մեր իրավապահ մարմինները միջև վերջ կզբաղվեն եւ համապատասխան այսպես գնահատական կտան այդ առնը։ Դուք որպես նախնական գնահատական ինչ կասեք, ծնողը հայտարարում է, որ բենզինի գողությունն է փորձել կանխել իր որդին։ Այդպիսի տեղեկություններ մենք չունենք։ Ես չեմ ուզում ոչ մի ծնողի, որոնք որ փորձրել են իրենց որդիներին, այսպես ինչ-որ մի խոսք ասել, վատ խոսք ասել, ինչ վիճակում են ծնողները փորձնում իրենց որդիներին, միևնույն է, դա նրանց համար մեծ ցավ է։ Դրա համար այս պարագայում մենք վստահ ենք իրապահ մարմինները։ Ահա նախարար, ինչպես ես գնամ։